Այսօր զրուցում ենք քաղաքական վերլուծաբան Հակոբ Բադալյանի հետ։ Շնորհակալություն, որ մեր հյուրն եք։ Պարոն Բադալյան, ուկրաինական կողմի հարվածները գնալով ինտենսիվանում են։ Սա փոխում է պատերազմի ռազմաքաղաքական հաշվեկշիռը, ինչ եք կարծում։ Ընդհանուր առմամբ կարծում եմ հաշվեկշռի փոփոխություն տեղի չի ունենում, բայց իհարկե փոխվում է դինամիկան եւ նաեւ փոխվում է ընդհանուր տրամաբանությունը, որովհետեւ մենք տեսնում ենք, կարծես թե կա զուտ նաեւ աշխարհագրական ընդլայնում։ Եվ այս տեսանկյունից այսպիսի թեժացումները կամ պայմանավորված են լինում շատ բարդ փակուղով, երբ այլևս հնարավոր չի լինում անգամ նվազագույն հարցերի շուրջ պայմանավորվել, եւ կամ այսպիսի թեժացումները որոշակի լուրջ պայմանավորվածությունների իրականացման ճանապարհ են, որն է այս դեպքում թերևս կերևա ժամանակի ընթացքում, բայց անկասկած սա վկայում է ինչ-որ նոր փուլի կամ նոր մակարդակի մոտալուտ հեռանկարի մասին։ Վլադիմիր Պուտինը հայտարարում է, թե Ուկրաինան վաղ թե ուշ կկորցնի իր արևմտյան հողերը հօգուտ Լեհաստանի, Հունգարիայի եւ Ռումինիայի, իսկ Ռուսաստան դրա միակ երաշխավորն էր ըստ էության, ըստ Պուտինի։ Հիմա աշխարհաքաղաքական ինչ ուղերձ է պարունակում այս հայտարարությունը եւ ում է հիմնականում ուղղված։ Այս թեման պարբերաբար այս 4 տարիների ընթացքում դուրս է գալիս եւ քննարկվում, հայտարարություններ են արվում։ Մենք նույնիսկ տեսել ենք հենց Հունգարիայից, Լեհաստանից հայտարարություններ քաղաքական գործիչների, պաշտոնյաների, որոնց մեջ շատ թափանցիկ ակնարկներ են եղել Ուկրաինայի տարածքում իրենց պատմական հավակնությունների մասին։ Սա նաև հասկանալի է, եթե տեսնում են ակնհայտորեն դրված է Ուկրաինայի բաժանման, մասնատման խնդիր, եթե Ուկրաինան նաև ինչ-որ իմաստով ինքնազոհաբերվել է աշխարհաքաղաքական այս մեծ սեղանին, բնական է բոլորը յուրաքանչյուրը իրենց չափի դանակ պատառաքաղով հավակնելու են իրենց կտորը վերցնել այդ մեծ կարգանդակից։ Հայտարարությունը հատկապես այն համատեքստում, որ մի տեսակ լարվածություն կա նաև Լեհաստանի եւ Ուկրաինայի։ Այո, եւ գալով հենց դրան, այստեղ ամենևին բացառված չէ, որ Ռուսաստանի նախագահը այս հայտարարությամբ փորձում է առնվազն մոտիվացնել նաև այս երկրներին, հաշվի առնելով հենց Ուկրաինայի հետ նրանց բարդ հարաբերությունը, տեսնում ենք Լեհաստանի խնդիրը, իհարկե Հունգարիայի առումով նոր վարչապետը կարծես թե հնից տարբերվում է, բայց գոնե առայժմ թերևս այդպես ֆունդամենտալ տարբերություն չկա եւ հակառակը Հունգարիան կարծում եմ ավելի հավակնոտ է դառնում այսպիսի տրամաբանությամբ։ Եվ այս տեսանկյունից չեմ բացառում, որ Պուտինը փորձում է այս հայտարարությամբ ինչ որ պայմանական դաշնակիցներ գտնել առնվազն այս հարցում հեռանկարի իմաստով։ Պարոն Բադալյան, Կասպից ծովում հարված է հասցվել իրանական առևտրային նավին, ինչի հետևանքով կա նաև զոհ։ Զելենսկին նշել է, որ խոցվել են Իրանից ռազմական բեռներ փոխադրող նավեր։ Իրանի արտգործնախարար Աբբաս Արաղչին դա անվանել է ագրեսիայի ակտ կատարված Իսրայելի հրահանգով եւ հայտարարել, որ քայլը անպատասխան չի մնալու։ Ձեր վերջին վերլուծության մեջ դուք նշում եք, որ սա պարզապես հերթական հարվածը չէ եւ այլ հյուսիսի եւ հարավի պատերազմները միջի-միջանցքում միավորելու փորձ։ Ինչ նկատի ունեք։ Համենայն դեպս տրամաբանությունը, որ զարգացումները ուկրաինական ճակատում հասնում են ընդհուպ Կասպիցի ռեգիոն եւ անմիջապես թիրախավորվում է իրանական նավը եւ Ուկրաինան հայտարարում է, թե դա լեգիտիմ թիրախ է, նշանակում է, որ այդ ուղղությամբ զարգացման էսկալացիայի համենայն դեպս սցենար գոյություն ունի։ Ումն է այդ սցենարը կամ ումը կարող է լինել, սա քննարկելու հարց է, բայց համենայն դեպս, երբ այդպիսի հստակ քաղաքական պատասխանատվություն են վերցնում այդ հարվածի համար, սա նշանակում է այդ սցենարը կա։ Հիմա ինչպես կծավալվի, արդյոք այդ սցենարը կաշխատի միջև վերջ թե ոչ, դարձյալ ժամանակի խնդիր է, որովհետև այդ պայքարը տարբեր սցենարների զարգացման տարբեր ուղղությունների միջև անշուշտ ընթանում է։ Նաև Իրանի պատասխանը վկայում է այն մասին, որ Իրանը պատրաստ է այդ ուղղությամբ էլ մարտահրավեր ստանալ։ Եվ այս տեսանկյունից այո, ստացվում է, որ այդ միջին, այսպես ասենք, հարաբերական կայունության գոտին, ընդ որում, եթե ուշադրության արժանացնենք Եվրամիության բարձրաստիճան պաշտոնյաների հայտարարությունները, նրանք շատ անգամ են խոսում, որ այս թոհուբոհի մեջ այդ Կովկասը եւ ռեգիոնը ավելի երկար դեպի կենտրոնական Ասիա կայունության ինչ որ գոտի է եւ այլն, այդ կայունության գոտին կարող է հայտնվել մեծ ռիսկի տակ եւ այստեղ
մեծ ռիսկի տակ են հայտնվում Եվրամիության աշխարհաքաղաքական շահերը, հաշվի առնելով, թե դա ինչ կենսական նշանակություն ունի այդ միջին միջանցքը հենց Եվրոպայի համար, որպես առևտրային ուղի դեպի Ասիա եւ դեպի Չինաստան։ Այս առումով մենք տեսնում ենք, որ բոլոր ուղիները արգելափակվում են հյուսիսում ռուս-ուկրաինական պատերազմով, հարավում ծոցի պատերազմը մերձարարվել եւ հիմա նույնիսկ այդ հակամարտությունը տարածվում է դեպի Բաբել-Մանդեբի նեղուց։ Մենք տեսնում ենք, որ հութիները հայտարարում են Սաուդյան Արաբիան շրջափակելու մասին։ Սա նշանակում է մեծ պատ Եվրամիություն եւ Ասիա, հեռավոր Ասիա այս ճանապարհին, ընդհանուր նաև կենտրոնական Ասիա զուգադիպությամբ Զելենսկին եւ Նեթանյահուն գտնում են Միացյալ Նահանգներում եւ այսօր ըստ էության հանդիպելու են Թրամփի հետ։ Ինչ եք կարծում, ինչու նախ միաժամանակ երկու երկրների առաջնորդները հայտնվեցին Միացյալ Նահանգներում եւ օրակարգում բացի պատերազմի խնդրից այլ խնդիրներ կլինեն, մոտորապես այն սցենարով, ինչի մասին դուք խոսում եք, այսինքն պլանավորած դա կարող է լինել այդ հատկապես ուկրաինական վերջին հարվածները հաշվի առնելով։ Ուկրաինան ինքնաբուխ էր այդ հարվածները իրականացել, թե ես չեմ կարծում, որ հիմա Ուկրաինան ինքնաբուխ կգնա այդպիսի քայլերի, այլ հարց է, թե ով ինչ քայլերի է մղում Ուկրաինան, ըստիս նաև մեկ կենտրոն չէ, որ հիմա Ուկրաինան այսպես խաղացնում են։ Այս տեսանկյունից շատ ուշագրավ էր Իրանի հայտարարությունը, որ Իսրայելն է Կասպից ծովին իրանական նավի թիրախավորման պատվիրատուն, եւ այստեղ բացի Իրանի խնդրից շատ հետաքրքիր է նաեւ Եվրամիություն-Իսրայել փոխհարաբերությունը, որը եւս բավականին լարված է, եւ այստեղ կարող է լինել տրամաբանություն, եթե Իսրայելը, այսպես ասենք, հանձնառու լինի Ուկրաինային Կասպիցի ուղղությամբ ինչ որ քայլերի մղելու, այս ուղղությամբ լարվածություն խթանելու տեսանկյունից։ Սա թե Իրանի համար է խնդիր առաջացնում եւ թե առավելես Եվրամիության, որի հետ կրկնեմ Իսրայելը մենք տեսնում ենք հիմա բավականին խնդրահարույց հարաբերություն ունի։ Միացյալ Նահանգներին սա եւս կարող է լինել շահեկան, որովհետեւ վերջին հաշվով նահանգները հենց այդ խնդիրն են փորձում լուծել, զրկել Եվրամիությանը սուբյեկտության հեռանկարներից եւ ամբողջապես ենթարկեցնել իրենց քաղաքականությանը, եւ եթե այս ճանապարհն էլ արգելափակվի Եվրամիության համար հեռանկարի իմաստով, ապա այստեղ Եվրամիությունը, ես կարծում եմ, այլ տարբերակ չի ունենալու, քան հենց հայտնվել նահանգների ռազմավարության տակ, եթե իհարկե Թրամփի իշխանությանը որևէ բան չսպառնա եւ նահանգներում արդեն իշխանության փոփոխություն չլինի։ Այս առումով կարծում եմ Վաշինգտոնում Նեթանյահու, Զելենսկի, Թրամփ այս եռանկյունի շրջանակում կլինի որոշակի առերեսում, անշուշտ, բայց նաեւ որևէ մեկը չի նկատի արդյոք համատեղ կոմունիկացիա լինում է, թե ոչ, միշտ չէ, որ այդ ամեն ինչը ֆորմալ է լինում եւ կարծում եմ այդտեղ Զելենսկուն նաև որոշակի իմաստով առերեսում է սպասում Թրամփ-Նեթանյահու, որովհետև Զելենսկին անկասկած այդ դրամաչափը չունի, նույնիսկ Նեթանյահուի հետ համեմատել անիմաստ է, Զելենսկին պարզապես այդպես գործակատար է, իսկ Նեթանյահուն դերակատար է միջազգային քաղաքականության առումով։ Եթե ինչպես դուք եք ասում, այդ գլոբալ ճաքերը, այսպես ասած, հասնեն Կովկաս եւ Կասպից ծով, ինչ հիմնական մարտահրավերներ ու ռիսկեր եւ հնարավորություններ են ստեղծում Հայաստանի համար այս դեպքում։ Ռիսկերը բնականաբար ապակայունացման տարածումն է, որովհետև եթե Կասպիցում զարգանա հենց այդ սցենարը, ապակայունացնել միջին միջանցքի գոտին, ապա այդ ճաքը, այսպես ասած, տարածվելու է կամ դեպի Կենտրոնական Ասիա, կամ դեպի Կովկաս։ Այստեղ պետք է անպայման նկատի ունենալ, որ Չինաստանը եւս կարող է լինել այդ լարվածության սցենարի թիրախում։ Եվ եթե Կովկասը Հնդկաստանը զգալիորեն ավելի մասնակի, թեպետ նույնպես այստեղ Հնդկաստանը եւս պետք է նկատի ունենալ, հատկապես ամիսներ առաջ Հնդկաստանի հետ Եվրամիությունը համաձայնեցրեց եւ ստորագրեց առևտրային մեծ համաձայնագիրը, իհարկե այն դեռ վավերացված չէ, բայց դա եւս նշանակալի գործողություն էր, որը բնականաբար ունի իր աշխարհաքաղաքական հակառակորդները կամ մրցակիցները, եւ այս տեսանկյունից գլխավոր ռիսկը դա ապակայունացման ռիսկն է, ռեգիոնի ապակայունացման եւ նաեւ այդ ապակայունացման կանխարգելիչ քայլերում որևէ թույլ օղակ գտնելը եւ դրա հաշվին այդ քայլերը անելը։ Սա էլ մյուս ռիսկն է եւ այս երկու ռիսկն էլ Հայաստանի համար շատ զգայուն են։ Հնարավորություն կա։ Հնարավորություններ բացվում են։
Հնարավորություն կարծում եմ անկասկած կարող է լինել, առհասարակ կարծում եմ ցանկացած իրավիճակ ունի այդ հնարավորությունների եւ ռիսկերի բալանս, այլ հարց է թե ինչպիսին է, ինչ հարաբերակցություն է, բայց հնարավորություններ կան, օրինակ կարող է ստեղծվել հնարավորություն ըստ զարգացումների տրամաբանության, երբ Հայաստանը կարող է դուրս գալ Ադրբեջանի հանդեպ այս անձնատուր քաղաքականության ծիրից եւ փոխել տրամաբանությունը, այդ թվում հայ-ադրբեջանական գործընթացի։ Միևնույն ժամանակ այդ հնարավորությունը օգտագործել է պետք, հիմա այստեղ արդեն պետք է քննարկենք, իսկ Հայաստանը ունի հնարավորություններն օգտագործելու կարողություն, թե ոչ, այստեղ ցավոք մխիթարական չէ գոնե եղած պատկերը եւ նախադեպերը, նախապատմությունը եւ այլն, բայց պետք է դիտարկել թե ռիսկերը, թե հնարավորությունները իհարկե։ Իդեպ ուշագրավ է նաև Թրամփի վերաբերմունքը Զելենսկու հայտարարությանը, որ Ռուսաստանը պարբերաբար տեղեկություն է փոխանցում Իրանին եւ աջակցում է ԱՄՆ, Իրան, Իսրայել այդ առճակատմանը։ Թրամփը ասել է, հայտարարել է, որ կասկածում է, որ Ռուսաստանը տեղեկատվություն է փոխանցում Իրանին եւ ըստ էության ստացվում է Զելենսկի հայտարարությանը թերահավատությամբ է վերաբերում։ Ինչ է սա նշանակում, ինչ է կարծում։ Եթե համառոտ սա նշանակում է Զելենսկուն մի խառնվիր իմ եւ Պուտինի խոսակցությանը եւ պայմանավորվածություններին։ Այսինքն նախկինում պայմանավորվածությունները ուժի մեջ են, շարունակվում են դրանք ընդհանալ, ինչպես պայմանավորվել են Վլադիմիր Պուտինը եւ Դոնալդ Թրամփը։ Ես կարծում եմ պայմանավորվածությունների հանգամանքը պետք է դիտարկել հետեւյալ տրամաբանությամբ նաև ոչ միայն ընդհանուր համաձայնություններ ինչ որ խնդիր լուծելու, այլ նաև համաձայնություն կամ պայմանավորվածություն, եթե ինչ որ հարցի լուծման առումով չկա ընդհանուր հայտարար, ինչպիսին կարող է լինել մրցակցության կամ պայքարի խաղի կանոնը։ Ինչ կարող է անել Ռուսաստանը, ինչ կարող է անել Միացյալ Նահանգները, եւ այս կանոնի շրջանակում մենք տեսնում ենք նույն Միացյալ Նահանգները նպաստում է Ուկրաինայի հարվածներին։ Անկասկած է, որ առանց արբանյակային հետախուզական աջակցության Ուկրաինան չի կարող իրականացնել այդ հարվածները, առնվազն Starlink-ի հանգամանքը բոլորիս է հայտնի եւ մտածել, որ նահանգները այդ հարցում չունեն լծակ անհրաժեշտության դեպքում փակելու եւ բացելու իհարկե միամիտ է։ Հետեւաբար տեսնում ենք նահանգները այս ուղղությամբ են աշխատում, ռուսները կարող են Իրանի ուղղությամբ աշխատել, Թրամփն ընդամենը Զելենսկուն ասում է, որ մի խառնվիր դա քո գործը չէ, դա իմ եւ Պուտինի խոսակցության առարկան է։ Ես այդպես եմ հասկանում Թրամփի արձագանքը։ Պարոն Բադալյան, եթե ամփոփենք զրույցը եւ հաշվի առնելով ռազմաճակատի վիճակը, Միջինցքի շուրջ լարվածությունը եւ Վաշինգտոնի ճնշումը, առաջիկա ամիսներին ինչ հիմնական սցենար է ըստ ձեզ առավել հավանական։ Առաջիկա ամիսներին երկու էական իրադարձություն է սպասվում։ Օգոստոսի վերջին 31-ին, սեպտեմբերի 1-ին Բիշկեքում կայանալու է Շանհայի գործակցության կազմակերպության գագաթնաժողովը եւ սրանից առաջ մի հետաքրքիր որոշում են կայացրել նախարարական մակարդակով, որ բոլոր երկրները դիտորդ թե երկխոսության գործընկեր միավորվում են մեկ կարգավիճակի ներքո, դառնում են Շանհայի գործակցության կազմակերպության գործընկեր։ Մոտավորապես 17 երկիր է տարբեր ռեգիոններից եւ սա հետաքրքիր որոշում է, որովհետեւ ըստ էության հետագայում կարող է դառնալ անդամության լրացման այսպես նախադրյալ կամ հիմք։ Եվ մյուս էական իրադարձությունը, որ սպասվում է նոյեմբերին Ասիա-Խաղաղօվկիանոսյան գագաթնաժողովը եւ մեծ հավանականությամբ, որը կայանալու է Չինաստանում, մեծ հավանականությամբ դրան կարող են մասնակցել թե Պուտինը, թե Թրամփը։ Դե Սի Ցզինպինը հասկանալի է, իր մոտ է գագաթնաժողովը եւ այնտեղ եւս կարող է լինել այդ երեքի հնարավոր հանդիպում, համենայն դեպս նախանշվում է այդ սցենարը։ Կարծում եմ, այս երկու իրադարձությունները շատ բան կորոշեն միջազգային առաջիկա զարգացումների սցենարի ըստ կարելի է ենթադրել, որ պատերազմը թուլանալու փոխարեն կամ մարելու փոխարեն ընդհակառակը ընդլայնվում է եւ նոր տարածքներ կարող է ընդգրկել նոր տարածքներ եւ առաջիկա ամիսներին այն հայտարարությունները, որ Ռուսաստանը սեպտեմբերին կամ հոկտեմբերին պատրաստվում է նոր մոբիլիզացիայի, կարող է ճշմարտության հատիկ ունենալ մեջ։ Չեմ կարող ասել իհարկե մոբիլիզացիա կանեն թե ոչ, որովհետեւ Ռուսաստանը կարծես թե չի ուզում հրաժարվել այն հանդարտ
այսպես ասենք, Պատերազմի հանդարտ կլանելու սառեցումից կամ տրամաբանությունից, որ վարում է պատերազմի միջոցով հանդարտ կլանման եւ ոչ թե ինչ որ կտրուկ գործողությունների, ընդ որում նկատելի է, որ կարծես թե մղում են Ռուսաստանին, առնվազն եվրոպացիները մղում են ինչ որ մի իրավիճակի, որպեսզի լինեն կտրուկ գործողություններ, բայց Մոսկվան համառորեն շարունակում է մնալ իր այդ դանդաղ առաջ գնալու տրամաբանության մեջ։ Եվ մյուս կողմից պետք է նաև նկատի ունենալ, որ այսօր հարցեր լուծելու գործիք ըստ էության մնացել է պատերազմը, այսինքն եթե ինչ որ հարցի շուրջ պայմանավորվում են, լուծման գործիք մնում է պատերազմը տարբեր ուղղություններով, ոչ միայն ուկրաինական։ Եվ այս առումով առաջիկայում ցավոք սրտի աշխարհը դեռ երկար շարունակելու է ապրել այս պատերազմական ռեժիմում եւ տարբեր ռեգիոններում կարող են հենց բռնկվել ռազմական գործողությունները, թեժանալ, пассивանալ եւ այլն։ Այն ինչ մենք տեսնում ենք ըստ էության հյուսիսում եւ հարավում եւ ցավոք սրտի ինչի ռիսկերը բավականին մեծանում են արդեն այդ միջակայքում, այլ կերպ ասած, այս միջին միջանցքի գոտում։ Միջին միջանցքի գոտում լարվածությունը թեժանալու դեպքում կարող ենք ասել, որ սա արդեն համաշխարհային պատերազմ է։ Ես կարծում եմ, սա վաղուց համաշխարհային պատերազմ է, այլ հարց է, թե ինչ դինամիկայով, ինտենսիվությամբ, ինչ բաղադրիչներով է սա երրորդ համաշխարհային պատերազմն է հիմա։ Ոչ դասական իմաստով, բայց այո, սա երրորդ համաշխարհային պատերազմն է, որի միջոցով քանդվում է հին աշխարհակարգը եւ պետք է ձևավորվի նորը։ Շնորհակալություն մեր հարցային պատասխանելու համար։ Մենք զրուցում էինք քաղաքական վերլուծաբան Հակոբ Բադալյանի հետ։ Ցտեսություն։